Ռուսական երկաթուղիներն իրենց տարածաշրջանային գործընկերների հետ համատեղ աշխատում են ռուսական ապրանքների Ադրբեջանի տարածքով Հայաստան տարանցումը կազմակերպելու ուղղությամբ, հայտարարել է Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը։ Ադրբեջանական կողմը հաստատել է ադրբեջանական երկաթուղիներով ռուսական ապրանքներն Ադրբեջանի տարածքով Հայաստան տարանցելու հնարավորությունը։ Այս առումով մենք շատ հետաքրքիր առաջընթաց ենք գրանցել, նշել է Օվերչուկը։ Ավելի վաղ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել էր, որ Բաքուն վերացրել է իր տարածքով Հայաստան բեռների տարանցման սահմանափակումները։ Չինաստանն ու Միացյալ Նահանգները կարծես համաձայնության են գալիս առևտրային հարցերում։ Մալայզիայում երկօրյա բանակցություններից հետո Միացյալ Նահանգների եւ Չինաստանի պատվիրակություններին հաջողվել է հասնել առևտրային անհամաձայնությունների լուծմանը Թրամփ-Սի Ցինփին առաջիկա հանդիպումից առաջ։ Երկու երկրների ղեկավարների հանդիպումը նախատեսված է հոկտեմբերի 30-ին Հարավային Կորեայում կայանալիք Ասիա-Խաղաղօվկիանոսյան տնտեսական համագործակցության գագաթնաժողովի շրջանակում։ Կուալա Լումպուրում Թրամփին դիմավորել են ինչպես ժպիտով, այնպես էլ բողոքի ցույցերով եւ տուն ուղարկելու պաստառներով։ Ցույցերն անցկացվել են Մալայզիայի մայրաքաղաքի Մերդեկա հրապարակում։ Հանրահավաքի մասնակիցները կոչ են արել վերջ դնել ամերիկյան իմպերիալիզմին եւ Թրամփին տուն ուղարկել։ Ցուցարարները ծածանել են նաեւ պաղեստինյան դրոշներ, պահանջելով Գազայի հատվածի ազատագրումը եւ վանկարկել են կիրառել պատժամիջոցների Իսրայելի դեմ կարգախոսը։ Ոստիկանությունը պահպանել է կարգուկանոնը բողոքի ցույցերի ժամանակ։ Թայլանդում մեկամյա սուք է հայտարարվել թագավորի մոր մահվան կապակցությամբ։ Թայլանդի մայր թագուհի Սիկրիտը մահացել է 93 տարեկանում։ Նա 60 տարի եղել է նախկին թագավոր Փումիպոն Ադուլյադթի կինը։ Սիկրիտի որդին Թայլանդի ներկայիս թագավորը կարգադրել է հուղարկավորությունն անցկացնել ամենաբարձր մակարդակով։ Հրաժեշտի արարողությունը բաց է եղել երկրի բոլոր բնակիչների համար եւ անցկացվել է Բանգկոկի թագավորական նստավայրի գահակալության դահլիճում։ Լուվրի թանգարանի որոշ զարդեր, այդ թվում Ապոլոն պատկերասրահից տեղափոխվել են Ֆրանսիայի բանկ պահպանման համար։ Հաղորդվում է, որ ցուցանմուշները տեղափոխվել են թանգարանից 300 մետր հեռավորության վրա գտնվող բանկային պահոցներ։ Ցուցանմուշներն ի պահ կտրվեն 26 մետր խորության վրա գտնվող ստորգետնյա պահոցում, որտեղ գտնվում է հանրապետության ոսկու պաշարների մոտավորապես 90%-ը։ Հիշեցնենք, որ մեկ շաբաթ առաջ գողերը բոլորի աչքի առաջ ներխուժել էին Լուվր եւ թալանել այն։ Նրանք տարել էին կայսերական հավաքածուից 9 ցուցանմուշ։ Գողացված իրերի արժեքը գնահատվում է 88 միլիոն եվրո։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի կինը Բրիջիտ Մակրոնը հայտնաբերել է, որ հարկային մարմնի կայքում գրանցված է տղամարդու անունով։ Նշվում է ֆրանսիական հեռուստաալիքներից մեկի պատրաստած վավերագրական ֆիլմում։ Մակրոնը մուտք է գործել հարկայինի կայքում իր անձնական հաշիվ եւ տեսել, որ այնտեղ նա գրանցված է ոչ թե որպես Բրիջիտ Մակրոն, այլ որպես Ժան Միշել։ Վավերագրական ֆիլմում ասել է Ֆրանսիայի առաջին տիկնոջ աշխատակազմի ղեկավարը։ Աղբյուրն այս հայտնագործությունն անվանել է տհաճ անակնկալ Մակրոնի կնոջ համար։ Մի քանի տարի Բրիջիտ Մակրոնը դավադրության տեսության օբյեկտ է, որը պնդում է, որ նա ծնվել է տղամարդ Ժան Միշել Տրոնյո անունով։ Այս մեղադրանքները հայտնվել են 2017 թվականին եւ պարբերաբար կրկնվում են դավադրության տեսաբանների կողմից։ Նախկինում հաղորդվել էր, որ Մակրոնի կինը պարտավոր կլինի հաստատել իր սեռը բժշկական զննման ժամանակ։ Ամերիկացի լրագրող Քենդիս Օուենսը հայտարարել էր, որ Ֆրանսիայի առաջին տիկնոջը պետք է զննի անկախ բժիշկ։ Պայթյուն եւ մոխրիամփ ծիածանի ֆոնին տեսախցիկները ֆիքսել են Ֆիլիպիններում թալ հրաբխի ժայթքման պահը։ Զարա Սարգսյան, ABC Media։